Mike. Come on, Bruno. Tu vas que bon la gueule. Les banquiers étaient ici. Կոպես մեր, իսը բանագրը մերի, այս թատրոնի բանի ձևն է, թատրոնի բանն է ատլված ենցուն ասում են, որ չէ, որ զանավես կենում այդ, այդ դրա ձևն է ատլված, թատրոնի այդ ձևն է ատլված բանի, ներ, չէ, այդ որ թատրոնը սենց կուլիսնին, ահա, նստեք, Ուզգում է չէ բան է ատալիս, ձևեր ատալիս, ուզորն է սաղ ձևեր է, սաղ ձևեր է, ձևեր է, ձևեր է, ինչ բարձր կարգի բան։ Սաղ ուզորն է այդ է, սաղ ուզորն է, ծաղեքներ, ուզորն է, ծովի կենթանիներ, այդ ես կողքին բարձանում է բանը, ուժեղանումա � Այդ ես սովի բանը կենթաներ ես ասովի։ Սովի զրով գայի ստեղ ինգ ենիտ։ Եկում ես ինչ աստեղները ատախում ենք։ Դեն այն, դեն այն, դեն այն, սնազապիս եմ ամաց։